Դժվար երեկոն։ Անցնող շաբաթ հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ պաշտպանության նախարարությունում։ Որպես կանոն, պաշտպանական գերատեսչության գործունեության բավական պատկառելի մի հատված հասկանալի պատճառներով չի հրապարակայնացում, բայց վերը նշված իրադարձության մասին լրատվություն եղավ և դա պատահական չէր, բայց այդ մասին քիչ հետո։ Այն, որ Ղարաբաղյան հակամարտության գործոնը չափազանց վատ է անդրադառնում, ինչպես Հայաստանի, այնպես էլ ողջ տարածաշրջանի տնտեսության զարգացման հեռանկարների վրա, առավել քան ակնհայտ է։ Դժվար է պոտենցիալ որևէ ներդրողի համոզել, որ կարելի և պետք է փող դնել մի տարածաշրջանում, որտեղ երկու պետություն ամեն օր կանգնած են ակտիվ մարտական գործողություններ վերսկսելու վտանգի առջև։ Ընդ որում, պետություններ, որոնք սպառազինված են մինչև ատամները, օրինակ, հայկական բանակը մի քանի անգամ մեծ է, քան որոշ եվրոպական երկրների բանակներ, այն էլ միասին վերցրած։ Մեր ունեցած սպառազինությունն էլ անհամեմատ կործանարար է, քան այդ երկրներում եղածը, էլի միասին վերցրած։ Այսինքն պետք է բոլորի համար հստակ լինի, որ առանց պատերազմն ավարտելու ողջ տարածաշրջանի լիարժեք զարգացումն է անհնար։ Բայց ինչպես պետք է ավարտվի պատերազմը, մեծ հաշվով, կանդամենը երկու տարբերակ, քաղաքական, այսինքն բանակցությունների միջոցով և ռազմական, եթե պատերազմը սկսվի ու կողմերից մեկը հաղթանակ տանի, ընդ որում, լիարժեք հաղթանակ, պարզ ասաց, պետություններից մեկի մայրաքաղաքի կենտրոնում ծածանվի հակառակորդ պետության դրոշը, ինչու լիարժեք, քանի որ ցանկացած կիսատ պատերազմ ընդամենը երկարաձգելու է վերջնական կարգավորումն ու ասենք, եթե հիմա Ադրբեջանը փորձում է վերադարձնել X քանակությամբ շրջան, ապա հետո փորձելու է վերադարձնել X գումարած երես մի քանի շրջան։ Այսինքն կիսատ պատերազմը հարցի վերջնական լուծում չի կարող ունենալ։ Բայց իսկ արդյոք հնարավոր է այդպիսի պատերազմ վերջնական կապիտուլյացիայով, ակնհայտորեն ոչ։ Օրինակ, կարող է արդյոք Ադրբեջանը գրավել ողջ Արցախը, բնականաբար ոչ, փորձել գրավել ինչ-որ տարածքներ իհարկե կարող է, գոնե փորձել, բայց ենթադրել, թե ներկայիս ուժերի հարաբերակցության, կողմերի ունեցած պարազինության, արկա ինժեներական կառույցների, տարատեսակ տեխնոլոգիական լուծումների պարագայում, Ստեփանակերտում կարող է երթևէ ադրբեջանական դրոշ ծածանվել, իհարկե ցնդաբանությունը, և նույնիսկ Բաքվում են դա գիտակցում։ Կարող ենք մենք հասնել Բաքու, կրկին դժվար թե, նախ մեզ դա պետք չէ, երկրորդը էլի, ուժերի ներկայիս հարաբերակցության պարագայում դա այնքան էլ իրատեսական չէ, հետևաբար պատերազմը այսպես թե այնպես չի կարող կողմերից որևէ մեկի լիարժեք կապիտուլյացիայի հանգեցնել, մանավանդ, եթե այս ամենին գումարում ենք նաև աշխարհաքաղաքական գործոնը, Թուրքիա, Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա և այլն, սա ակնհայտ է։ Իսկ դա էլ նշանակում է, որ պատերազմը չի կարող լուծել Ղարաբաղյան հակամարտությունը, ուղղակի չի կարող և վերջ։ Կարծեք, թե շատ պարզ բանաձև, որն աչքի առաջ ունենալով միանշանակ է դառնում, որ այս հակամարտությունը կարող է ընդամենը մեկ լուծում ունենալ, քաղաքական։ Այս պարզ իրողությունը կարծեք, թե ենթադրելի է դարձնում, որ կողմերը պետք է շեշտը դնեն խնդրի հենց քաղաքական կարգավորման վրա, այլ ոչ թե հեռանկարչ ունեցող սահմանային իրադրության սրման։ Ամենայն դեպս առողջ բանականությունն է դա թելադրում, բայց փորձը վաղուց արդեն ցույց է տվել, որ Բաքվի պարագայում առողջ բանականության մասին խոսել կարելի շատ մեծ վերապահումներով, և անցնող օրերին հակառակորդի դիպուկահարների կրակոցները ասվածի վառ վկայությունն է։ Իսկ հիմա անցնող շաբաթ պաշտպանության նախարարությունում տեղի ունեցածի մասին։ Նախարարը պարգևներ էր հանձնել զինվորականների, որոնք հատուկ գործողություն էին իրականացրել պատժելով հակառակորդին հենց այդ դիպուկահարների կրակոցների համար։ Մեր տղաները փայլուն կերպով էին արել իրենց գործը։ Դրա կարիքը կարող էր և չլինել, եթե հակառակորդը կարողանար ընկալել պարզ բաներն ու փորձեր առաջ շարժվել, այդ պարզ բանելը աչքի առաջ մնալով։ Բայց այս հակառակորդի պարագան մենք ստիպված ենք գործել անհամաչափ պատժի սկզբունքով, ուղղակի ստիպված ենք, առողջ եղեք։